Պաշտոնյաները գալիս են սոց ճամբար։ Բացման արարողության ժամանակ մկրատ իհարկե Տիգրան Սարգսյանի ձեռքին էր, նրան հետևեցին նաև այլ պաշտոնյաներ։ Այս շաբաթ Facebook-ում իր առաջին ստատուսը գրեց ազգային անվտանգության խորհրդի նախագահ Արթուր Բաղդասարյանը։ Ադնակլասնիկիում հաշվեցին Ռոմեոների ու Ջուլիետների թիվը, իսկ բլոգերները շարունակեցին ինտերնետը ծանրաբեռնել իրենց հոգսերով, ուրախություններով ու բացահայտումներով։ Այս ամենը կարող եք կարդալ, չեք կարող դիտել, բայց մենք ձեզ հիմա ցույց կտանք։ Այս շաբաթ Facebook-ում է հայտնվել ազգային անվտանգության խորհրդի նախագահ Արթուր Բաղդասարյանը, գրելով հետևյալ ստատուսը. Հայելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ Facebook սոցիալական ցանցում։ Հույս ունեմ, որ նման կերպ ավելի ուղղակի կդառնա իմ, որպես Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության խորհրդի քարտուղարի և ՕԵԿ-ի նախագահի շփումը մեր քաղաքացիների հետ։ Հարգանքներով Արթուր Վահանի Բաղդասարյան։ Պաշտոնյայի հայտնվելը ցանցում որոշ նրա ընկերների մոտ կասկածի տեղիք է տվել։ Չեմ կարծում, որ ցանց մտնող Պաշտոնյան, եթե լավ գիտի ուր է մտնում, նման ոճով ստատուս դներ, հա։ Հետո ավելի կասկածելի է էլեկտրոնային փոստի լոգինը։ Նրա մյուս նորահայտ ընկերներից մեկն էլ ավելացրել է. Դե հիմա կարող է խնդրել, հա, բացել են, էական չի, ընթացքը ցույց կտա։ Կամո Թոմասյանը հիշել էր մեր հայրենակցու Քիմ Քարդաշյանի ծնունդը ու գրել իր ստատուսում. Այսօր մեր Քիմ Քարդաշյանի ծնունդն է, շնորհավոր։ Հետո մեկնաբանության մեջ ավելացրել. Նկարը բլոգումս դրել եմ, կարաք նայեք։ Սրան իր ընկերներից մեկը, հավանաբար նկատի ունենալով Քարդաշյանի սեքսուալ տեսքը, գրել էր. Ապա թե այն նկարն է, ես ես գիշերով այդ նկարը նայողը չեմ, յանտուր, առավոտը պետքա գնամ սրտի բժշկի մոտ, ինձ հանգիստ գիշեր ապետ։ Այս շաբաթ Ադնակլասնիկի գիտեիք որ բաժնում ավելացել են հետևյալ գրառումները։ Ադնակլասնիկում ամենաշատը Իվանով ազգանվամբ օգտագործողներն են։ Ադմինիստրացիան ենթադրաբար հիշելով Ռոմեո և Ջուլիետ ստեղծագործությունը նաև պարզել է, որ կայքում գրանցված 3440 Ջուլիետ կա և ընդամենը 541 Ռոմեո։ Կայքի ղեկավարությունը նաև կատակել է գրելով. Շնորհիվ Ադնակլասնիկի ծաղիկների տեսքով նվերների 40,000 հեկտար ծաղկանոցներ այլևս չեն ոչնչացել։ Lifetime բլոգը զարմացել է։ Բլոգերը շրջելով անձրևային մի օր Երևանում հայտնաբերել է տարօրինակ երևույթ։ Նա պատմում է դատարկ փողոցների ու անձրևի մասին միջև այն պահը, երբ հասնում է հյուսիսային պողոտա։ Ինչ ենք տեսնում, իր ողջ մայքով մեր առաջ բացվում է հյուսիսային պողոտայի շատրվանը, որն ամբողջ ամառ չաշխատեց ու մեկ էլ այս աշնանային անձրևոտ օրը որոշեց միանալ և հիացնել շուրջ բոլորը գտնվող բազմահազարանոց ամբոխին իր հմայքով։ Ինձ բացեց, բայց նաև ջղայնացրեց մի քիչ, ինչպես Դավոն ասաց, երբ մտնում էինք պողոտա, what the hell. Լևարտի հակահանրագիտարան բլոգը փորփրել ու ուսումնասիրել է Միացյալ Նահանգների սպանված նախագահների կենսագրությունները, հետաքրքիր բացահայտում է արել, պարզվում է նրանք մահանում են որոշակի թվային օրինաչափությամբ։ 1840 թվականից սկսած Ամերիկայի Միացյալ Նահանգների այն նախագահները, որոնք ընտրվել են 0-ով վերջացող թվականին, օրինակ 1850, կամ սպանվել են, կամ մահացել սեփական գրասենյակում, կամ ենթարկվել մահափորձի ու ծանր վիրավորվել։ Ընդ որում, այդ ճակատագրական դեպքերը եղել են Կենտ տարում և զույգ թվականին, իսկ Քենեդու և Լինքոլնի կենսագրական համընկնումներն ու կապերը ուղղակի անհավանական են։ Նրանց դեպքերը կրկնվում են անգամ անվանումների մեջ, ոչ միայն թվականներով։ Անտառների բլոգը ճանաչողական էքսկուրս է արել Խոսրովի արգելոցում, տեսել է գեղեցիկ բնությունն ու ոչնչացվող տարածքները, շինարարությունը այստեղ դեռ չեն դադարեցրել։ Չնայած որ բնապահպանության նախարարը արգելել է շարունակել շինությունը, սակայն կողքի տնակներում այսօր էլ բնակվում են մի քանի հոգի, ովքեր հայտնում են, որ այդ տարածքը, այսինքն իրենց սեփականությունն են հսկում։ Լվացք են անում, մեկ-մեկ խորոված տժժացնում հենց լուսանկարի մեջ ֆիքսված մանգալի վրա։ Այստեղ հաստատ ծաղկեց Խոսրովի անտառը։ Բանաձևի բլոգը այս շաբաթ շարունակել է թարմացնել իր նոր էջը՝ օրվա միտքը։ Արաք Սթադևոսյանը ընտրել է լավագույնները, ահա նրանցից երկուսը։ Ասա ինձ, և ես կմոռանամ, ցույց տուր, և ես կհիշեմ, մասնակից դարձրու, և ես կսովորեմ։ Ծերանալը ձանձրալի է, բայց դա երկար ապրելու միակ միջոցն է։
Մենք շարունակում ենք ներկայացնել բացառիկ դեմքեր ու դեպքեր հարցազրույցներ ու ռեպորտաժներ։ Այս շաբաթվա մեր ինտերպերսոնան Յան Դելն է։ Նա ոչ այն է բլոգեր է, ոչ այն է լրագրող, ավելի նույնիսկ քաղաքական գործիչ չէ, սակայն հասարակության վրա նրա ազդեցությունը երբեմն ավելին է, քան կարելի է պատկերացնել։ Յան Դելը աշխարհի ամենահայտնի, ամենակարդացվող ու ամենաազդեցիկ բլոգերն է։ 130 000 մարդ ամեն օր կարդում, սպասում ու հավատում է նրան։ Տպավորիչ ցուցանիշ Ինչը բլոգինգի համար։ Եվ այսպես մեր այսօրվա ինտերպերսոնալ ինտերակտիվի բացառիկ հարցազրույցը Յան Դելի հետ։ երկու հազար 3-ի սեպտեմբերին Բրիտանիայում փորձարարական ընտրությունների ժամանակ նա դարձավ առաջին բացահայտ միասեռական թեկնածու։ Նա Լոնդոնի ամենաազդեցիկ 1000 մարդկանցից մեկն է։ Յան Դելն առաջին բրիտանացի բլոգերն է, որ ունի ամսական 130 000 այցելու և համարվում է բրիտանական քաղաքականությունը լուսաբանող և քննադատող վիրտուալ պերսոնան։ Իմ հաջողության բանաձևը հետևյալն է. Ես առաջինն էի, որ սկսեց բլոգերությամբ զբաղվել։ Եթե դու առաջինն ես, արդեն ունես մեկնարկային առավելություն։ Ես տեղյակ եմ Հայաստանում քաղաքականությամբ գրող բլոգերների մասին։ Նրանք շատ չեն, և եթե մեկը ցանկանում է անել դա, հիմա ճիշտ ժամանակն է։ Ըստ բրիտանացի դիտորդի բլոգերները ժուրնալիստիկայից խլում են ընթերցողներին ու բաժանորդներին, դրա հետ միասին նաև գովազդատուներին։ Թերթի հեռուստատեսության ու ռադիոյի բիզնեսը դառնում է անարդյունավետ։ Բրիտանիայում մենք ունենք 10 համապետական թերթեր, որոնք վաճառվում են ամբողջ երկրով մեկ։ Եվ ես կարծում եմ, որ մի քանի տարուց մենք կունենանք 7-8, մի երկուսը մրցակցությանը չեն դիմանա ու բիզնեսից դուրս կգան։ Տարիներ առաջ, երբ նա սկսեց իր հեղինակավոր Յան Դելի օրագիրը բլոգը, չէր էլ պատկերացնում, թե ինչ հաջողություն կարող է ունենալ, կամ որ տարիներ հետո կարող է այդ բլոգով մրցել հեղինակավոր լրատվամիջոցների հետ։ Ես չեմ տեսնում ժուրնալիստիկայի վաղճանը, թերթերը կունենան լուրջ պրոբլեմ մի քանի տարի անց։ Արդեն մենք տեսնում ենք, թե ինչպես են թերթերը կրճատում իրենց տպաքանակը, բայց մենք կարող ենք այդ ամենին համարել ոչ թե սպառնալիք, այլ հնարավորություն։ Բլոգինգը, այսպես կոչված ժողովրդական ժուրնալիստիկան, Յան Դելի կարծիքով մի կողմից ինֆորմացիայի տարածումը դյուրացրել է, մյուս կողմից ինֆորմացիայի արժեքն է արժեզրկվել։ Այսօր ցանկացած մարդ գործնականում կարող է զբաղվել ժուրնալիստիկայով, արդյունքում որոշակի կանոններ ու սկզբունքներ ունեցող մասնագիտությունը սկսում է մրցել անհասկանալի ու առանց կանոնների մի նոր մասնագիտության հետ։ Կարծում եմ, բլոգինգը ավելի զգացմունքային մեդիա է, քանի որ դուք խոսում եք ձեր տպավորությունների ու զգացմունքների մասին։ Որոշ բլոգերներ կան, որոնք լրագրող են, բայց իմ դեպքում դա ավելի շատ օրագիր է, քաղաքական օրագիր։ Ես արտահայտում եմ այնտեղ իմ քաղաքական տպավորություններն ու կարծիքները։ Չնայած ինտերնետն ու բլոգինգը վաղուց են իրողություն աշխարհում, բայց ավանդական լրատվամիջոցները դեռ նոր են կանգնելու ճգնաժամի առաջ։ Ճգնաժամի հետաձգումն էլ իր պատճառներն ունի։ Գովազդատուները շատ պահպանողական են ու չեն սիրում փոփոխություններ, շատ զգայուն են ցանկացած նորի հանդեպ։ Մենք Բրիտանիայում արդեն տեսնում ենք, թե ինչպես են գումարները հեռուստատեսությունից գնում ինտերնետ։ Դա դեռ նոր թափ է հավաքում, սա նոր իրավիճակ է, որը պետք է հասկանալ, թե ինչ անել։ Այս ամենին հակառակ նոր մեդիան առաջարկում է հավասարություն, ինտերակտիվ կապ, անկաշկանդ շփում ու թափանցիկություն։ Ես կարծում եմ, որ նոր մեդիան արտակարգ միջոց է բաց և թափանցիկ հասարակություն կառուցելու համար։ Կառավարություններն ու պաշտոնյաները կարող են նոր մեդիան օգտագործել բացատրելու համար, թե ինչ են իրենք ցանկանում անել։ Մինչև այժմ կարելի էր ասել, որ իշխանությունը ավելի գաղտնապահ է։ Ինտերնետն ու բլոգինգը մոտ 20 քաղաքական գրքի հեղինակի կարծիքով կարող են օգնել զարգացող երկրներին ավելի ժողովրդավար ու ազատ լինել։ Իհարկե, բլոգինգը չի կարող վերացնել կոռուպցիան, բայց կարող է նվազեցնել կոռուպցիոն ռիսկերը։